Այսօր ֆարմացիա ինստիտուտն ստեղծում է նոր գիտակրթական կենտրոն դևերի որակի հսկման և մոնիտորինգի գիտակրթական կենտրոն, որը ստեղծվել է համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ, արդեն նշվեց կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից կառավարվող ՑԻԳ-ի անմիջապես մասնակցությամբ ստեղծվել է այս կենտրոնը։ Կենտրոնը հիմնականում ունի երկու առաքելություն. Դա բարձրորակ, բարձրակարգ միջազգային չափանիշներին համապատասխան դեղագետ վերլուծաբանների պատրաստումն է, որ այսօր շատ կարևոր է մեր դեղագործական աշխարհի համար, Հայաստանում ֆարմ ինդուստրիայի զարգացման համար, ինչպես նաև նշված ուղղությամբ ձեռնարկատիրական գործնական ծավալումը։ Այս գաղափարը ինչ որտեղ առաջացել է մեր դեղագործական ընկերությունների առաջարկով, մասնավորապես դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի տնօրենի պարոն նախկին տնօրենի պարոն Թոքչյանի, որը այստեղ է, մեր դեղագործական ընկերությունների ղեկավարների, որոնք պարբերաբար մեր մոտ մասնակցել են ավարտական մագիստրոսական թեզերի պաշտպանության, և միշտ իրենք ասել են, մեր համար պատրաստեք ժամանակակից պահանջներին համահունչ համապատասխան դեղագետ վերլուծաբաններ և ոչ թե մասնագետներ, որոնք նախկինում Սովետական Միությունից ժառանգված դեղագրքային այդ անալիզի, Մաշկովսկու, այդպես ասեմ, գրքով իրականացնում են անալիզներ։ Իհարկե, գաղափարը շատ լավն էր, այս գաղափարը հասունացել էր դեռևս 2016 թվականին, երբ այստեղ ստեղծվեց ֆարմացիա ինստիտուտը, բայց դրա համար պետք էր միջոցներ, պետք էր հզոր լաբորատորիա, եթե չլինի լաբորատորիա, եթե չլինի նյութատեխնիկական բազա, բնականաբար բարձրորակ մասնագետներ պատրաստելը այս ուղղությամբ դա անիմաստ էր։ Եվ այստեղ իհարկե օգնության ասել համաշխարհային բանկը, մեր նախարարությունը, և մենք 2020 թվականին շահեցինք այս ծրագիրը, որի գործառույթները հիմնականում երկուսն էին։ Առաջինը՝ ստեղծել վերլուծական լաբորատորիա, համալրված ժամանակակից սարքավորումներով, դրան համալրելով այն սարքավորումները, որոնք արդեն մենք ձեռք ենք բերել, և ստեղծել մի այնպիսի լաբորատորիա, որտեղ կարելի էր հնարավոր լիարժեք իրականացնել բոլոր տեսակի դեղերի, դեղամիջոցների, դեղահոնքի, պատրաստի նոր սինթեզված դեղանյութերի կառուցվածքային, որակական, քանակական հետազոտությունները և տալ գնահատական։ Եվ երկրորդը՝ դա մագիստրոսական համապատասխան ծրագրի բացումն էր։ Լաբորատորիան արդեն ստեղծված է, ձեռք են բերվել 6 ժամանակակից սարքավորումներ, այնուհետև մենք ներկայացրեցինք համապատասխան հայտ նախարարություն և ստացել ենք լիցենզիա դեղերի որակի վերահսկման մասնագիտացվածությամբ մագիստրոսական ծրագրի բացում։ Ծրագիրը բացվել է, ընդունելությունը լիարժեք կատարվել են, մի բան էլ դեռ ցանկացողները ավելի շատ էին, և այսօր այդ երկուսի հիմքի վրա մենք ստեղծում ենք այս կենտրոնը, կենտրոն, որի գլխավոր առաքելությունը լինելու է, նորից կրկնում եմ, բարձրակարգ ժամանակակից չափանիշներին համապատասխան մասնագետների պատրաստում դեղերի դեղագիտական վերլուծության, անալիտիկ դեղագիտության ոլորտում։ Շնորհավորում եմ բոլորիս այս իրադարձության կապակցությամբ։ Կառավարությունը աջակցել, աջակցում և աջակցելու է նման բոլոր ծրագրերին, բայց կառավարությունը նաև խնդիր է դնում այն կազմակերպությունների առջև, ովքեր այս ծրագրերի մեջ մտնում են և իրականություն է դառնում այս կենտրոնների բացումը, բայց բացումով ոչ թե ավարտվում, այլ սկսվում է գործունեությունը, և իհարկե կառավարությունը լուրջ ակնկալիքներ ունի ցանկացած նման ծրագրերից, որ այնուհետև սա պետք է բերի հավելյալ զարգացման հնարավորություններ։ Հատկապես այս կենտրոնի հետ կապված պարոն ռեկտոր, պարոն Սահակյան, կարծում եմ, մենք լուրջ աջակցության խնդիր ունենք մեր հարազատ քիմիայի ֆակուլտետին նաև, որովհետև այս կենտրոնի հետ առնչվող մեր բոլոր գործընկերները այս կամ այն կերպ ծնվել են այդ ֆակուլտետում։ Եվ մեր այդ
Հզոր երբեմնի ֆակուլտետը գաղտնիք չէ, որ այսօր ունի խնդիրներ։ Եվ մենք ամեն ինչ անենք, մենք մեր կողմից իհարկե նախարարությունը տրամադրված է, մենք ունենք մի քանի այդպիսի ֆակուլտետներ Երևանի պետական համալսարանում, օրինակ ես քիմիան արդեն ասացի, իհարկե նաև ֆիզիկայի ֆակուլտետը ունենք, դրանք այն բացարձակ արժեքներն են, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի քիմիան և ֆիզիկան մենք պիտի վերականգնենք երբեմնի փառքը, որտեվ Երևանի պետական համալսարանի փառքը շատ տարիներ առաջ ձևավորվել են մասնավորապես հենց այս երկու ֆակուլտետներում, ոչ միայն իհարկե, բայց այս երկու ֆակուլտետները շատ մեծ ներդրում ունեն Երևանի պետական համալսարանի փառքի ձևավորման գործում միջազգային մակարդակով, ինչը մենք հաճույքով մինչև օրս վայելում ենք, և մենք պետք է տուրք տանք մեր գերակա ուղություններին, այո, այս ուղությունները պիտի լինեն գերակա մեր տնտեսության համար, մեր կրթական ոլորտի համար։ Կենտրոնը բախտում են բարի երթ ստեղծագործական բեռնավոր և էֆեկտիվ գործնություն, լավ արդյունքներ, լավ փորձեր և իհարկե լավ արտաբյուջե, այսպես ասած, ձևավորելու հնարավորությունները, վճարովի ծառայություններ, այդ թվում ինչը շատ կարևոր է այսօր, առանց դրա միայն ակադեմիական հետազոտություններով ինչը անչափ կարևոր է, սակայն դա պետք է նաև իր կիրառությունը ունենա մեր տնտեսության մեջ և բոլորը պիտի գոհ լինեն այս կենտրոնի գործունեությունից, և շահառուն և ծառայություն մատուցողը իդեմս մեր կենտրոնի։ Այսօր իրապես շատ կարևոր օր է Երևանի պետական համալսարանի կյանքում, և յուրաքանչյուր նման իրադարձություն մենք պետք է արժևորենք, որովհետև իրապես հսկայական ավանդ ենք թողնում սերումներին, նմանատիպ լաբորատորիաներ բացելով Երևանի պետական համալսարանի տարբեր անկյուններում։ Եվ այս իրադարձությունը իրապես կարևոր է, որովհետև մենք ունենք մի օրինակ, երբ որ բիզնեսը և կրթությունը իրար հետ համահունչ են քայլում։ Եվ այս օրինակը, երբ որ ես գնում եմ տարբեր ֆակուլտետներ, այս օրինակը բերում եմ, որ տարբեր ֆակուլտետներ պետք է ձգտեն այս ցիկլի մեջ մտնելու, այսինքն արտադրություն, կրթություն, մասնագետներ, և շատ ուրախ եմ, որ մեր գործընկեր կազմակերպություններից ես տեսնում այստեղ ներկայացուցիչները ներկա են, և նրանք մեծ ավանդ են բերում այս կրթական ծրագրի և ուրեմն կենտրոնի զարգացման գործում, տրամադրելով տարբեր կրթաթոշակներ, ֆինանսավորելով ուսանողների ուսման վարձը, և հետագայում մենք հույս ունենք, նշվեց այս մասին, որ սա կդառնա բավականին հետաքրքիր մոդել օրինակ այլ ֆակուլտետների, այլ կենտրոնների համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Սաղյանին առանձնահատուկ, որովհետև առաջին իսկ օրվանից, ինչ ես այս կարգավիճակով ոտք եմ դրել համալսարան, ինքը նախանձախնդիր կերպով մինչև վերջ այս գործը հասցրել է ավարտին։ Ամեն մի, այսպես ուրեմն ծեփի, ամեն մի օդափոխության համակարգը նշեց, ամեն մի հարցով պարոն Սաղյանի հետ մենք անընդհատ կապի մեջ ենք եղել և խնդիրները օպերատիվ լուծել ենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Գևորգյանին, որ այստեղ ներկա է, իր արած մեծ ավանդի համար, որովհետև համալսարանը ունեցել է նաև ներդրում, համաֆինանսավորում է արել ծրագրի մեջ $110,000 և հետագայում նաև տարբեր այսպես ներդրումներ, թե օդափոխության համակարգը նշեցիք, տարբեր այսպես վերանորոգման աշխատանքների և այլնի հետ կապած, և համալսարանը պատրաստ է նմանատիպ ծրագրերին հանդես գալու համաֆինանսավորմամբ, որպիսի մեր պրոֆեսորադասախոսական կազմը և ուսանողները ունենան լավագույն պայմանները ստեղծագործական առաջընթացի համար։ Ֆարմացիայի ինստիտուտը այս փոքր կազմով բավականին շատ արդեն իսկ գիտական հոդվածներ ունի հրատարակած, և մեր քայլերի շնորհիվ ևս ես կարծում եմ եկող տարի այդ արդյունքը կկրկնապատվի, կհեռապատվի, և մենք հստակ կունենանք նաև գիտական այսպես ցուցիչներ, որոնցով կարող ենք հպարտանալ։ Շ
Շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին, բոլոր նրանց, ովքեր աջակցել են այս գործին, բոլոր նրանց, ովքեր ներկա են եւ իրենց ներկայությամբ են իրենց աջակցությունը այսօր բերում։ Ես կարծում եմ Երևանի պետական համալսարանը նմանատիպ ծրագրերում ուրեմն կլինի առավելագույնս ակտիվ եւ կշարունակի նոր եւ նոր լաբորատորիաներ հիմնել թե ֆիզիկայի, թե քիմիայի, թե ռադիոֆիզիկայի, մաթեմատիկայի եւ այլ ֆակուլտետներում, որոնք դրա կարիք ունեն եւ կարող են օգտագործել։ Սա շատ կարեւոր է։ Մեկ այլ բան է, որ լաբորատորիան ունենանք, մեկ այլ բան է, որ ունենանք մասնագետներ, որոնք իրապես կօգտագործեն եւ ֆունդամենտալ եւ կիրառական արդյունքների կհասնեն։